Շատերը խոսում են, որ գուցե սա կեղծ հարաբերություններ են։ Ես ճիշտն ասած գնում էի իրանց կորպուսը, այնտեղ մի քիչ շփվում էի հետո, ու հետո գալիս էի մեր կորպուսը։ Շոու բիզնեսից էին շատ խոսում, որ սա պայմանավորված միասնություն է։ Այո, պայմանավորված միասնություն է։ Մենք մի տարի մեր ընկերությունը թաքցրել ենք։ Ես կարծում եմ իմ մարդկային տեսակին տրված է ուղղակի նվիրվել աշխատանքին։ Շատ մարդկանց համար մի հատ բան կար, ասեմ ձեզ, մտածում էին, որ Հրաչը շահ ունի ինձանից։ Հրաչ, ինչպես է լինելու երկրում քո կյանքը։ Հանգստություն իջավ իմ վրա։ Եթե ինչ-որ մեկը երազում է, որ տենց Հրաչ Մարտինիկի լինել է այսպես հավես բան, դա սխալ է, չէ։ Ու ես հավես եմ կին։ Ղեկավարության թեստը ձեռքս։ Բեյբի ենք ունենալու։ Խոսակցությունները այդ որ ամեն ինչ պլանավորած էր եւ սա ֆիկտիվ ամուսնություն էր, գալիս էր նաեւ երեխայից, որ մենք երեխա չէինք ունենում։ Մարդիկ կային, որ երբ որ իմացել են ես հղի եմ ու մենք երեխա ենք սպասում, չեն շնորհավորել։ Զաքս գնացել եք։ Ես շատ հպարտ եմ իմ կնոջով։ Հաղորդման հովանավորներ Alliance Partners Insurance, Armas Wines, Venus Gifts խանութ սրահ, Cosmetic Rejuvenation Medical Center առողջապահական կենտրոն, MX Motor Lounge and Leasing, հատուկ շնորհակալություն Eden On Brand ռեստորանին, AY Flowers-ին, Արմինա Ալյուր գեղեցկության սրահին։ The story you're about to hear is true. Ողջույն, դուք դիտում եք Տետատետը եւ սա մեր ամենաբացառիկ թողարկումներից մեկն է հավանաբար։ Այսօրվա իմ հյուրերից մեկը հայկական էկրանների ամենահայտնի դեմքերից մեկն է, ամենացանկալի փեսացուն, ով 3 տարի առաջ գտավ իր սիրուն։ Մոտ 2 տարի առաջ նա եթերներից մեկում ասաց, որ այլևս իր սիրտը ազատ չէ, սակայն դրանից հետո որևէ մեկը չիմացավ, թե ով է վերջինիս ընտրյալը։ Այսօր ինձ հետ Տետատետի շրջանակներում Հրաչ Մուրադյանն է ու նրա ընտրյալը Անաշե Խոդավերդին։ Ողջույն ու շնորհակալություն, որ էքսկլյուզիվ եք։ Ինչպես եք։ Խոստացել էինք, ինչպես հիշում ես։ Ասացինք կգա ժամանակը եւ խոստման տերն ենք։ Սա բացառիկ է այն պարզ պատճառով, որ Անաշեին չէին տեսել մինչև հիմա քո երկրպագուհիները, մարդիկ ովքեր հետևում են քեզ, նախ ինչու էր գաղտնի պահվում Անաշեի անձը։ Որ ասեմ հատուկ ինչ որ գաղտնի ենք պահել, ես կարծում եմ, որ Անաշը պատրաստ չի դեռ։ Ինչի։ Որովհետև ինքը շատ էմոցիոնալ անձնավորություն է եւ հանրային դառնալը իր տարբեր հոսանքներն է բերում։ Եվ հիմա էլ չեմ կարծում, որ պատրաստ է, բայց երևի թե արդեն ժամանակն է ու այս դեպքում ուշանում ենք։ Ինքը շատ էմոցիոնալ է։ Անաշ պատրաստ ես այսօրվա անկեղծ զրույցին։ Մարդկանց ցույց տալու քո սիրտը, քո էներգիան, քո էությունը։ Ճիշտ ասած առաջինը ես հիմա ահավոր nervous եմ, որովհետև ձեր հետ նստած այնց հայոց լեզվի պատրաստ եմ երևի, ասենց ասեմ։ Ուղղակի դժվարանում եմ երևի խոսալու առումով, որովհետև ինչքան էլ որ ես ուզենամ հայերեն խոսել, մեկը ձեր հետ մի քիչ դժվար է լինելու, ոնց որ կամ այտենց էլ կմնամ։ Այդ մասին մի մտածի, երբ դու լինես այնպեսին ինչպեսին որ կաս, միանշանակ մարդիկ քեզ սիրելու են, Անաշեն իմ քույրիկն է, ես նրան գիտեմ դեռ երկար տարիներ առաջ։ Հրաչի հետ աշխատել։ Հատա երկու աներձակ ունեն։ Երկուսն էլ նկարահանման տաղավարում։ Ամեն ինչ կպատկերացնեի, բացի երկուսիդ հետաքրքիր տեսակները միասին տեսնելու։ Երկուսդ էլ շատ այսպես նպատակասլաց, երկուսդ էլ միշտ մանրուքները հաշվի առնող, ժողովրդական լեզվով ասած քթիմազ եք։ Ինչպես եք կարողանում մի տանիքի տակ երկուսդ գոյատևել։ Քթիմազը հանելուց հետո ես երիտե տարիքից է դա գալիս։ Գալիս է միտեղ, երբ որ դու ուզում ես հանգստություն, անկախ նրանից, թե ինչքան ձգտումներով լի ես դու տան դուռը փակելուց հետո։
երբ որ դուրս ես գալիս դա աշխատանքի, ես երբեք չէի մտածում եւ երբեք չեմ կարծել, որ ես ունենալու եմ ու ուզելու եմ ունենալ ընտանիքը, ջերմությունը, ուր դու ամեն օր ուզում ես վերադառնալ, ինչը ամեն օր կարոտում ես։ Ես կարծում եմ երևի ինձ իմ մարդկային տեսակին տրված է ուղղակի նվիրվել աշխատանքին, աշխատանքը դարձնել կյանքի նպատակ, բայց արի ու տես, որ մենք սա եւս մեկ անգամ համոզմունք, որ մենք երբեք չենք կարող պլանավորել ինչ է լինելու մեր հետ տարիներ անց։ Դուք իրար գիտեք տասնյակ տարիներ առաջ։ Տասնյակ Մեր թվարկությունից առաջ։ Միասին սովորել եք նույն ուսումնական հաստատությունում, ուսանողական տարիները միասին են անցել։ Ինչպես ստացվեց, որ 3 տարի առաջ դուք իրար սկսեցիք այլ աչքերով նայել։ Շատ չի անցել մեր ուսանողական տարիները իրար հետ, որովհետև ես երբ որ ընդունվել եմ թատերական ինստիտուտ, ինքը իր արդեն վերջի կուրսն էր, ասեմ մի քիչ ոնց է եղել, որովհետև շատ մարդիկ գիտեն, որ ինքը երբ որ եկել է այստեղ, մենք գործի բերումով ենք իրար հետ ծանոթացել, բայց այդպես չի եղել, մենք 15 տարվա ընկերներ ենք եղել, հետո է ամեն ինչը սկսվել։ Երբ որ Թեհրանից ես գնացել էի Հայաստան, արտագնա աշխատանքի։ Խոպաներ եկել։ Իրականում սովորելու, հա։ Երբ որ գնացել էի սովորելու Հայաստան, Իրան TV-ից գիտեի, Archie-ին գիտեի TV-ից։ Դե դա Հրաչի այսպես հայտնի առաջին տարիներն էին, այդ ժամանակ ազգային երաժշտական ալիք, եթե չեմ սխալվում։ Անաշի եկած տարիներին արդեն հանրային հեռուստատեսություններ, ազգային երաժշտական ալիքը, հա։ Թատերական ինստիտուտում որ տեսա, որ Թեհրանից եկած աղջիկ, հիացած որ տեսնում եմ TV-ի մեջի տղուն, մոտեցա իրան, տենց խոսեցի ու ինքը իմ հետ ջերմ վերաբերվեց ու ես accent-ից հասկացա, որ ես Պարսկայեմ, ասեց ես էլ եմ Թեհրան եղել, նոր էի եկել երևի ինչ-որ բան։ Նոր էի եկել, հա։ Նոր էի եկել Թեհրանից, այն որ տենց սկսեցինք խոսալ ու կլիկ եղանք ու հետո նենց էր որ դասամիջոցներին ես ճիշտն ասած գնում էի իրանց կորպուսը, այնտեղ մի քիչ շփվում էի հետո ու հետո գալիս էի մեր կորպուսը, հետո իրանց մոտ արդեն որ վերջի կուրս էր, իրանք ունեին թատերական բանը, ոնց էր իրենց final ներկայացումը որ պետք է ունենային, դիպլոմային աշխատանքը, երևի ես էդի ինչքան խաղացել են, այդքան նայել են։ Սիրահարված էի Անաշի ժամանակ։ Գիտես ինչ, քանի տարեկան ես Archie-ին, հա, որպես Ես դեռ Archie եմ իր համար։ Հա, դեռ Archie իմ համար։ Archie-ին գիտես ինչ էր, որ sense like 16-17 տարեկան աղջիկ էի, ինքը արդեն 19։ Այդ սիրահարված է։ It was like Սիրահարված է։ So այդ ժամանակ հա, տենց եմ որ sense like թռիվռի վիճակներով, հա, ուզում էի որ հետը շփվեի, բայց դե այնց եղավ որ արդեն թատերական ինստիտուտը իրանք ավարտեցին, ես արդեն երկրորդ կուրս տեղափոխվեցի ու անցավ ընթացքում շփվել ենք տարբեր պրոյեկտներում կամ տարբեր տեղեր արդեն ես շարմում էի աշխատում, ինքը արդեն իր մեծ հաղորդումներ ուներ, ինքը ավելի աստղեր քան կար եւ այնց եղավ որ ես եկել եմ ստեղ ինչ որ ժամանակ ընդհանրապես իրար հետ շփում չենք ունեցել մեր ընդհանուր ընկերության միջոցով երևի բարև տար Archie-ին ոնց է Անաշը ոնց է այտենց է եղել ինչ որ բաներ մինչև 2014 թվականին երբ որ ես սերիալ էի նկարում նորալիք հեռուստաընկերություն կար այն ժամանակ մի օր գործի էի տեսա Archie-ն է եկել I was like վայ դու ստեղ ես ինչ ես անում այտենց սկսեցինք խոսալ բան հետո ասաց որ ինչ որ միջոցառումներ անելու ստեղ ու այն ժամանակ արդեն կիսաբաց լուսամուտներ կար կիսաբաց լուսամուտները եղել է ստեղծվել է այն ժամանակ երբ որ ես արդեն Հայաստանում չեմ ապրել ու տենց եղավ որ ես սկսեցի համագործակցել կիսաբաց լուսամուտների հետ որպես volunteer կամավոր Անաշը կազմակերպում էր այստեղ բոլոր ճաշերի շոուի մասը բարեգործական միջոց։ Բոլոր բարեգործական այդ երեկույթների ինքը իմ համար այդ օթու ջրի նման էր այդ ժամանակ, որովհետև երբ որ ոչ մի բան չգիտես մի երկրում, որը ամեն ինչ տարբեր է, սկսած բաժակի մեջ լցրած ջրից, դու չես կողմնորոշում, թե ինչ հերթականությամբ պիտի անվի Անաշն էր ղեկին։ Առաջինը ով սիրահարվեց, երբ հիմա հետ հայացք եք նետում ու քրոնոլոգիայով հետ գնում։ Առաջինը ով է սիրահարվել, ով է ասել իր զգացմունքների մասին։
Ես կդժվարանամ այդ հարցին պատասխանեմ, ասեմ մի տեսակ, ես զգացմունքներ ցույց տալու առումով շատ կաշկանդված եմ։ Եթե հոգեբանությունը ավարտած չլինի, կդժվարանայի հասկանայի ինչից է, դա երևի փոքր տարիքում ճանաչված լինելուց է, որը մարդիկ կարծում են դա հեշտ է, բայց ինչ որ մեկը հաղթահարում է, մյուսի մոտ չի ստացվում։ Չեմ կարող ասել, թե իմ մոտ ոնց է եղել հաղթահարելը, բայց ես եթե մարդկանց համար ես տենց շատ ասող, խոսող եւ ուրախ մարդ եմ, իրականում ես շատ կոմպլեքսներ ունեմ։ Մանավանդ մարդկանց հետ շփման մեջ ես միշտ խուսափողական եմ լինում, որովհետեւ չգիտեմ, տենց հա ստացվել փոքր ժամանակվանից։ Ողջույն Վիկտորիա, շնորհակալություն, որ կրկին հանդիպելու հնարավորություն ունենք։ Խնդրում եմ պատմես, թե այս ընթացքում Արմաս գինու գործարանը ինչ հետաքրքիր նորություններ, ինչ հետաքրքիր տեսականի է մեզ համար պատրաստել։ Ասեմ վերջին շաբաթների ընթացքում անդադար ճամփորդություններով Կալիֆոռնիայում եւ Նվադայում գովազդում ենք Հայաստանի գինեգործության վերածնունդը Արմասի գլխավորությամբ։ Իրոք շատ ոգևորիչ է, որովհետեւ ոչ միայն Հայաստանի սփյուռքի հետ ենք առնչվում, բայց ավելի շատ դեպի օտար շուկաների եւ շատ դրական արձագանք ենք ստանում։ Օրինակ Նվադայում, Լաս Վեգասում ավելի քան 35 հանդիպումներ ենք ունեցել, թե կազինոներում, ռեստորաններում, խանութներում եւ այլն եւ միմիայն դրական արձագանք ենք ստացել, շատ ոգևորիչ է, մարդիկ զարմանում են Հայաստանի գինիների որակին եւ շուտով ներկայացված ենք լինելու շատ տարբեր տեղեր։ Նաեւ ուզում եմ բոլորին դրթեմ, ով որ ունեն յուրաքանչյուր կապ կամ նախընտրած ռեստորան կամ խանութ, որ պետք է պարտադիր գնան եւ պահանջեն։ Դա այնքան է մեզ օգնում, մեզ ոչ միայն Արմասին եւս մեկ անգամ, ինչպես ամեն անգամ նշում եմ, բայց բոլոր հայկական գինի արտադրողներին եւ ընդհանուր մեր երկրին։ Սա մեր երկրի համար է, մեր ազգի համար է, մեր ազգային արժեքները բարձր պահելու համար է, հպարտության իրոք հպարտության մի թեմա է եւ կարող ենք բոլորս վայելենք նաեւ գինի է վերջը։ Վիկտորիա, պատմիր մեզ, թե ինչով է օրինակ մեր հայկական արտադրության Արմաս գինին տարբերում օրինակ կալիֆոռնիական արտադրության գինուց, ինչով է մեր գինին առանձնանում, որն է դրա համային առանձնահատկությունը։ Ասեմ, առաջինը տեղանքը։ Այսինքն մենք գտնվում ենք 45-րդ օղակի վրա երկրագնդի, որը որ համարվում է մի հրաշք, հենց the magic of the 45th parallel, արևի շողերը թեկությամբ են ամբողջությամբ վազին հասնում։ Այդ քարքրոտ հողը, որ ունենք, որ տարբեր պարագաներում մեզ շատ մեծ դժվարություններ է պատճառում, բայց խաղողի աճեցման համար արտակարգ միջավայր է։ 300 օր արև, ցուրտ ձմեռներ, որպեսզի վազերը հանգստանան, շոգ ամռան օրեր, որպեսզի հասունանան, պաղ ամռան երեկոներ, որպեսզի այդ pH-ի թթվայնության, քաղցրության համադրությունը լինի արտակարգ։ Դա մեզ Աստծո կողմից իրոք տրված է եւ դա պատահական չէ, որ Հայաստանը ճանաչվում է որպես խաղողի ծննդավայր։ Եվ երբ որ այդ ամենը մարդկանց հիշեցվում է, ով որ ծանոթ չեն մեր պատմության, համոզվում են դրանով, որ դա փաստ է, լեգենդ չէ, դա փաստ է։ Միգուցե բիբլիական Նոեն տապանի պատմությունը լեգենդ է ինչ որտեղ, բայց մենք ունենք փաստեր։ Այդ մեկ։ Երկրորդը ունենք տեղական սորտեր։ Ամբողջ երկրով մեկ տարածված են սորտեր, որ շատերը լսել են օրինակ Pinot Noir, Chardonnay, Cabernet, Merlot եւ այլն։ Այդ խաղողի սորտերի անուններն են, որը որ ծնունդ են տեսել Եվրոպայում։ Կալիֆոռնիայում օրինակ Կալիֆոռնիան ունի native grape varieties, անձնական, ոնց որ այդ հողում ծնված խաղողի տեսակներ Կալիֆոռնիան ունի, Եվրոպայից է բերվել եւ եվրոպական սորտեր են աճեցվում։ Իսկ մենք Հայաստանում ունենք մերը եւ ունենք այն սորտերը, ընդհանրապես կան ամբողջ աշխարհով, մեկ գրեթե 100 կամ նայեցում հարցներ, բոլոր տարբեր գիտնականները մի քիչ այս կողմ կամ այն կողմ են ասում, բայց փաստում են փաստ, որ շատ քիչ
Խաղողի սորտեր կան, որ գալիս են հազարավոր տարիներ առաջ, որ ապացուցված է, որ հազարավոր տարիներ առաջ ծնունդ են ունեցել եւ այսօրվա դրությամբ օգտագործվում են։ Օրինակ, արենի խաղողը եւ ոսկեհատ խաղողը։ Կարմրահյութ խաղողը, որ ճիշտն ասած իմ նախընտրած հայկական սորտն է, որից մենք 3 տարբեր գինի ենք պատրաստում։ Որը ֆանտաստիկ է։ Հազարավոր տարվա պատմություն չունի, բայց ծնվել է Հայաստանում, արտադրվում է Հայաստանում, մեծանում է, զարգանում է եւ իրոք ամենահետաքրքիր maturity-ն է տեսնում իր հնեցում։ Ոչ միայն հնեցումը, բայց իր արտահայտումը։ Նախկինում այս խաղողը ընդհանրապես օգտագործվում էր որպես ներկենյութ արենի համար, որտեղ արենին շատ փափուկ գույն ունի գինու համար, իսկ կարմրահյութը, ինչպես անունը նշում է, կարմիր հյութ ունի, գույն է տալիս, խառնում են արենիի հետ։ Բայց ինքը, երբ որ ճիշտ օգտագործում է գինեգործության մեջ որպես առանձին single variety, ինչպես ասում են, փայլում է եւ այդ 3 գինիները, որ մենք պատրաստում ենք, կարմրահայտ reserve, կարմրահայտ եւ ռոզեը, արդեն դա փաստ է, մարդիկ ինչպես են սիրում եւ ընդունում։ Մենք երբեմն գինի ընտրելիս, հատկապես ես ու իմ նման բազմաթիվ մարդիկ, ովքեր գինուց շատ լավ չեն հասկանում, բայց ինչպես ասում են, գինե կրթվում ենք ամեն անգամ քո շնորհիվ, Վիկտորիա, ինչու ենք մենք օրինակ ինչ որ տեղ գնալիս, երբ պետք է գինի տանենք, մտնում խանութ կամ գինետուն ու ընտրում ամենաթանկ գինին առանց հասկանալու դրա որակական առանձնահատկությունների վերաբերյալ։ Ես պետք է փաստեմ, որ Արմաս գինու գործարանի առաջարկած գինը տեսականին մատչելի է, հասու բոլորին, բայց միևնույն ժամանակ նաև որակական առումով չի զիջում ամենաթանկ տեսակներին։ Պատմիր գնային քաղաքականության եւ առասարակ գնի միջոցով կողմնորոշվելու վերաբերյալ մի քանի բան։ Ազնվորեն դա շատ հաճախ եմ լսել եւ շատ հաճախ առնչվում եմ այդ հարցով։ Իմ պատասխանը նախ եւ առաջ այն է, որ օքեյ 2 կամ 3 հատ գնեք նույն գինից եւ տենց նվիրեք եւ որ հասնեք ձեր ուզած գնային սեգմենտի նվերի։ Բայց մենք այս գները դրել ենք ոչ թե որովհետեւ դա իր արժեքն է, no, ոչ էլ որովհետեւ նույնիսկ ինչ որ հետաքրքիր մարժա կա։ Մենք դրել ենք մեծ հեռանկարով։ Դա շատ կարևոր է մեր համար, իրոք, որովհետև նայեք, մենք չենք մտադրված միայն հայերին վաճառենք, միայն Հայաստանում կամ միայն Սփյուռքին։ Մենք պետք է այդ գին որակ բալանսը համակարգը, ratio-ն, այնքան sense գերազանցենք, որպեսզի կարողանանք շուտով Արմասը գտնեք Trader Joe's, Costco, Whole Foods, Bevmo եւ վստահորեն կարող եմ ասել, որ դա շուտով կլինի եւ հենց այդ պատճառով է։ Մենք պետքա գերազանցենք մեր աշխատանքը, ոչ թե միայն, պետք չէ միայն այսօրվա մասին մտածել։ Կոմպլեքսները թաղթահարեցիր ու ասացիր Անաշեին կամ ցույց տվեցիր ինչ որ կերպ քո զգացմունքները, թե Անաշեն իր ջերմությամբ հալեցրեց քո սառած սիրտը։ Սիրտը դեռ սառն է։ Ասեմ երևի թե Անաշի համար էլ է գուցե դա։ Գիտես ինչն է դա։ Հիմա ինքը խոսում էր, ես լսում եի առաջին անգամ ինչ-որ բաներ, որտեղ մենք այդ տեսակ զրույցներ չենք ունեցել։ Անաշ լավ, մենք հրաշի շատ ենք լսել։ Դու պատմիր։ Երևի ծննդյանս 35-րդ տարեդարձին, երբ որ ես իմ հյուրերի մոտ, բոլորի մոտ ասեցի դա։ Երևի դա է եղել, իր համար էլ անսպասելի։ Մենք մի տարի մեր ընկերությունը թաքցրել ենք, երևի շատ մարդիկ են այդպես անում, չգիտեմ։ Ուղղակի գիտես ինչի, որ մենք հասկանայինք այդ transition-ը, փոփոխությունը 15 տարվա ընկերներ լինելուց դեպի ինչ որ մարդիկ ովքեր որ ուզում են իրար հետ լուրջ հարաբերություններ ունենալ, դա մենք պահել ենք, որովհետև ուզում էինք մենք հասկանայինք, ու այդ մի տարվա ընթացքում ոնց որ ավելի մտերմանալը եւ ավելի շատ շփվել իրար հետ եւ ավելի այնց էր որ դե հրաչ միշտ գալիս էր Ամերիկա, գնում էինք, տեսկում ենք, շփվում էինք, մի օր մամաս ասեց Անաս ես անգամ հրաչի հետ շատ ես դուրս գնում գալիս։ Իմ կողմից էլ լիքը մարդ, ովքեր իմ շրջապատում էին, նույն բանն էին ասում, ինչու շատ եք ժամանակ իրար հետ անցկացնում, բայց դրան միշտ արդարացում կար, գործնական էին
հանդիպումները ու հետո հիշում ես ես միշտ ինչ որ երեկոների ամեն երեկո զբաղված էինք գիտեք առիթները ու ես միշտ ժամանակացույց ունեի լավագույնը ես ժամուկես եմ մնում ու այդ ժամանակ ես դեռ մեքենա չէի վարում անաշը գիտեր որ ժամուկես հետո ինքը պիտի պատրաստ լինի որպես վարորդ ինձ բայց վարորդը դարձավ նաև կին փաստորեն եւ երեխայի մայր Ժողովուրդ, սա իհարկե գիտեք որքան ջերմ եմ ես վերաբերվում ձեզ ու առաջիններից մեկը ես եմ իմացել, որ բալիկի եք սպասում երևի ընկերներից, բայց ես խոսելու եմ այսօր այն, ինչ պիտի խոսեմ որպես լրագրող եւ հաղորդումն էլ մարդիկ հավանաբար դրա համար են նայում, որ ուղիղ հարցեր ենք տալիս, անկախ մեր հարաբերություններից, շատերը խոսում են կամ առաջին հարվածը ձեր հարաբերությունների, այն էր, որ գուցե սա կեղծ հարաբերություններ են, պայմանավորված հարաբերություններ են։ Գուցե դուք իրականում իրար չեք սիրում, բայց այդպես ստացվեց կամ այդպես պետք էր։ Այդպես է արդյոք դա թե ոչ։ Եկեք ես պատասխանեմ այդ հարցին, որովհետև ինձ կոնկրետ դեմքից նայելով են ասել, հա դա էդի ֆիկտիվ չէ կամ ուսնացե։ Չէ, ֆիկտիվ չենք ամուսնացել, որովհետև շատ մարդկանց համար մի հատ բան կար, ասեմ ձեզ, մտածում էին, որ հրաչը շահ ունի ինձանից, կներեք, որ բացվում եմ այդքանը, բայց ասեմ, շահ ունի ինձանից, որ ուզում է, որ Ամերիկայի like citizen-ի հետ համուսնանա, որ ինչ-որ թղթերի բաներ եմ, բայց ինքը վաղուց արդեն Ամերիկայում օրինական էր, կարիք չուներ այդպես բաների, եւ ընդհանրապես ոչ մի շահ երբեք ինքը չի հետապնդել, ուղղակի նենց է ստացվել, որ մենք միշտ մի կերպ կապի մեջ ենք եղել իրար հետ, ասենք ու 15 տարի հասկանում եք, նենց չի եղել, ու միանգամից ոնց որ մարդկանց համար էլ էր շոկ, որ հետ ոնց եղավ, ու այս ամեն ինչ եղել է իր ծնունդի 35-ամյակին, երբ որ մենք իսկականից like Այդքան վստահ մի ասա մարդկանց տեղ թող մտածելու ամեն դեպքում հիմա շատ չներվեն ինչ-որ կյանքին վերջ տալու դեպքեր էլ գրանցվեն։ Եք շոու բիզնեսից եք Ես համաձայն եմ, եթե մենք այստեղ ենք, եկել ենք այդ քայլին, հանգիստ կատարի քո մասնագիտական ճիշտ ունակությունները։ Շատ լավ։ Շոու բիզնեսից էին շատ խոսում, որ սա պայմանավորված միասնություն է։ Այո, պայմանավորված միասնություն է։ Ինչի վրա է պայմանավորվել բայց Գրազ ենք եկել։ Գրազ ենք Եվ ով է եկել։ պարտվողը։ Դες ես շատ հանգիստ եմ այդ տեսակ խոսակցությունները, որովհետև սովոր եմ։ Այսինքն իմ համար լրիվ մեկ է ինչ են խոսում, որովհետև գիտեմ ինչ որ մի բան պիտի խոսեն։ Հիմա դա կլինի green card-ի համար, անձնագրի համար, կոշիկի չափսի համար, կարճահասակ լինելու համար, մազերը կարճ երկար լինելու համար, ամեն ինչի մասին խոսվել, այսինքն սա հերթական փուլն է եղել, որ ես շատ հանգիստ եմ տարել։ Հիմա իմ կողմից միամտություն կլինի համարելը, որ եթե անգամ դա այդպես էր, թեև ես ձեզ գիտեմ ներսից ու կարող եմ վստահեցնել, որ դա այդպես չէ, բայց միամտություն կլիներ համարել, որ եթե դա անգամ պայմանավորված է, դուք հիմա պետք է ասեիք, որ պայմանավորված է, եկեք այդ մասին չխոսենք, փոխենք անկյունը հարցի, ինչու են շոու բիզնեսից այդքան, այսպես պղտորում եւ այդքան թունավորում ձեր հարաբերությունները, որն է շարժառիթը։ Եթե ես շոու բիզնեսին տեսած լինեի մոտիկից, ինքս էլ կհարցնեի դա, բայց քանի որ նորից եմ ասում, ես սովոր եմ նման տեսակ խոսակցություններին, դա կարող է լինել նաև պայմանավորված իմ անձով, որը չշփվող է։ Երբեք որևէ խմբավորումների մեջ ներգրաված չի եղել։ Միշտ փորձել է ունենալ բարի գործնական դրական հարաբերություն եւ աշխատել է երբեք չլինել որևէ կողմի տեսակետները կիսող, որովհետև միշտ դա մեկը օգտագործում է մյուսի դեմ։ Ես չեմ ուզել որևէ կերպ եւ չեմ ուզել որևէ մաս լինել այդ մեծ խոհանոցային արտադրանքին, որը կոչվում է բամբասանքներ։ Այսինքն եթե դու նույնիսկ լսողի դերում ես, դու դրա մի մասնիկն ես։ Նույնիսկ որ ես շատ հանգիստ եմ։ Անաշ դու հրաչ դու գուցե հանգիստ ես, բայց Անաշ եթե ես իրավունք ունեմ հիմա այդ շատ զգացմունքային անկյուն անցնելու, մի քիչ թեթև կանցնես։ Գիտեմ որ քեզ համար շատ դժվար է եղել ու գիտեմ որ դու օրեր շարունակ լացել ես։ Ես գիտես ինչ, ես նենց բան ասեմ, որ նույնիսկ մարդիկ կային, որ երբ որ իմացել են ես հղի եմ ու մենք երեխա ենք սպասում, չեն շնորհավորել։ Մարդկա միջև հիմա չի շնորհավորել։ Ու չէ, ճիշտ կլինի երևի ասել ոչ թե պարզապես մարդ, այլ մտերիմ որոշակի ժամանակ
քո կյանքում եղած անձնավորություն, որը վստահ ցավ կարող է տալ։ Ինչ չէ, բայց Ես շատ էմոցիոնալ եմ ու այդ երևի մեր մեծ տարբերությունն է, որ ես ահավոր էմոցիոնալ այսպես բաներով եմ, իսկ ինքը ավելի սառն է դատում։ Եվ նույնիսկ ասեմ ձեզ, որ ինքը կոմենտներ չի կարդում, որովհետև մի ամբողջ թիմ է աշխատում իր համար։ Իսկ ես կոմենտներ եմ կարդում, որպես Archie ֆանատ։ Ու կարդում եմ ու երբ որ ինքը ինչ-որ մի հատ նկար էր դրել մենք մեջկով էինք բան, լիքը լավ բաներ կար, լիքը տարբեր մարդիկ լավ բաներ էին ասում ու ասենք մի երկու հատ ինչ-որ բան կար էլի, ասենք մի հատը շատ վիրավորական էր իմ համար այդ պահին, գրել էին հրաճան էսում ես առել քեզ մի հատ նորմալ սիրուն աղջիկ կսազեր։ Բայց մեջքից ոնց էին հասկացել էլի, որ սիրուն աղջիկ։ Ու դրանից հետո ես երբեք ու մեր նկարը երբեք չի եղել այդ որպես այդպեսին էլի իր ամոթ։ Կներես մի բան ասեմ, մենք այս տեսակ զրույց ունեցել ենք ամենասկզբից։ Ես իրեն բացատրել եմ, որ social media-ն կարող է այլ տեսակ արձագանքել, դու պատրաստ եղիր դրան։ Այսինքն այն ուրախությունը, որով դու կոմենտներ ես կարդում եւ կարծում ես, որ հետաքրքիր է, դա ցավացնում է ու շատ ավելի է ցավացնում, քան դու պատկերացնում ես, որովհետեւ շատ դեպքերում մարդիկ չգիտեն չափ, չեն հասկանում թե առհասարակ ամենապրիմիտիվ, հա, կրթված լինելու, չգիտեմ, դիմացինին հարգելու կանոնները որոնք են, անցնում են բոլոր չափերը։ Մենք ունեցել ենք այդ զրույցները, բայց միևնույնն է, մինչև ինքը չարերեսվեց դրան, դա ցավոք սրտի չցավեցրեց։ Երբ որ երեխայի մասին հայտարարեց, նկարը դրեց, այնքան օրհնանքներ եմ տեսել, լսել, այնքան լավ բաներ եմ կարդացել, որ դա նույնիսկ իր երկրպագուների կողմից, որ ինձ ստիմուլ է տվել, ինձ դրական էներգիա է տվել ու ես շատ գոհ էի։ Բայց ընդհանուր ինքը ինձ սովորացրեց, որ այդ կոմենտներին ուշադրություն չդարձնեմ, եթե տեսեք, ես 17 արդեն քանի տարի է, 17 տարի է երևի շոու բիզնեսի մեջ եմ, բայց ես միշտ եղել եմ կամերայի հետևը, ես արել եմ շատ մեծ բաներ, բայց իմ անունը կարող է կամ իմ դեմքը կարող է չճանաչեն մարդիկ, բայց երբ որ դու դառնում ես Հրաչ Մուրադյանի կինը, դա նշանակում է, որ պետքա անընդհատ ինչ-որ ուշադրության կենտրոնում լինես ու ես դրանից մի քիչ խուսափում եմ, որովհետև իմ համար դա չի։ Մենք ընտանիք ենք ընդամենը եւ մենք հասարակ ընտանիք ենք մեր համար, դա իմ հասկանում եք։ Հասարակ ընտանիքի մասին շատ աղջիկներ կերազեին լինել քո տեղում, վստահ եմ որ շատ տղաներ էլ նաեւ Հրաչի դիրքերում, բայց այնուամենայնիվ Հրաչը աստղ է եւ մեր մեդիա ոլորտի ամենահայտնի աստղերից մեկը։ Շատ աղջիկներ բնականաբար քննելուց առաջ պատկերացրել են իրենց Հրաչի գոնե կնոջ կարգավիճակում, հեշտ է Հրաչ Մուրադյանի հետ։ Գիտես ինչ առաջին ասեմ։ Գիտեք ինչա, մենք երկուսը լավր բարդ մարդիկ ենք։ Ու դիսցիպլինով ենք։ Մեր մոտ ամեն ինչը schedule-ով է, այսինքն մեր այսօրվա schedule-ը եթե բացես իմ կալենդարը ու իդեպ ես դեռ ձեռքով եմ գրում կալենդարի մեջ, եթե բացես ամեն ինչը schedule եղած է, նույնը իր մոտ է։ Ու այդ դիսցիպլինը մեր կյանքից անպակաս է։ Եթե ինչ-որ մեկը երազում է, որ տենց Հրաչ Մուրադյանի կին լինել է այսպես հավես բան, դա սխալ է, չէ, որովհետև Ու ես հավես ես իմ կինը։ Չէ, տենց չէ, այդ առումով չեմ ասում։ Ինձ թվում է հասկացան ով հասկացան։ Որը ամենադժվար մասը։ Դժվար մասը։ Ես գիշերային մարդ եմ եղել, միշտ։ Ես քնել եմ գիշերը ժամը 2-ին կամ
4-ին, սենց ասեմ, ու զարթնել եմ 8-ին, 9-ին։ Գուցե պարզաբանես ինչ ես արել այդ գիշերին ժամը 2-ը, որտեվ հիմա իմ մոտ էլ կասկած արդեն առաջացավ։ Ես միշտ նկարահանումների եմ եղել ու հիմնականում ես սերիալներ եմ նկարել ու նենց ա եղել, որ like գիշերային տեսարաններ են եղել, որ պետք է նկարենք նочной съёмка, դա գիտեմ, հիշում եմ։ Եղել է, որ պետք է աշխատանքի լինենք կամ հաջորդ օրվա նկարահանումներին պատրաստվեմ կամ թեկուզ մեծ համերգ եմ ունեցել, նենց ա եղել, որ ես չեմ կարողացել քնել եւ իմ մոտ էդ ա եղել իմ դիսցիպլինը, ասենք 2-ին քնել եմ, հետո զարթնել եմ ու հրաչի հետ ժամը 10:30 արդեն քնել 10:30 10:30 գնում եք քնել գոնե պարկում եք բալիկ ինչպես է բալիկ ինչպես է 10:30 գնում եք ընթացքում Դուք ինչ-որ հին ավանդույթներից եք, որ դա միայն մութ ժամանակ են անում։ ընթացքում է եղել դες ընդհանրապես 10:30 են հասնում։ 10:30 ինչպես եք գնում քնելու հրաչ Հիմնականում ոդկով ենք գնում քնելու եւ քնում ենք հորիզոնական վիճակում։ Առավոտը շուտ Ես ենք առավոտը պիտի 7-ին ամենաուշը արթուն լինեմ եւ առույգ քունս առած արթուն լինեմ։ Հուսով եմ չեք մոռացել պարոն Բաղդասարյան այն մասին, որ ես ժամը 8-ին ամենաուշը լինում եմ մարզասրահում, հետո աշխատավայր ու դրանից հետո իմ մոտ դա արդեն ապրելակերպ է դարձել։ Ես չեմ կարող փոխել։ Ես ինքս էլ 7 տարի է բարի լույս եմ վարում ու 7-ին արդեն արթնանում եմ 7 տարի շարունակ, բայց չեմ պատկերացնում մի օր, որ քնեմ օրինակ 1-ից շուտ։ Ինձ կթվա աշխարհը առաջ է գնում։ Ես էլ չեմ կարողանում չքնած, չհանգստացած լինել, այսինքն ես ֆունկցիոնալ 0-ին մոտեցած է իմ OGG-ն, եթե ես քնած չեմ։ Ինձ պետքա քնել։ Իսկ այդ դիսցիպլինը իմ մոտ էլ փոխվեց, ունենց չի եղել, որ ինքը ինձ ստիպել է կամ ինչ-որ բան, ուղղակի տենց ստացվել է ու հիմա դա դարել է մեր մոտ schedule-ային, ոչ միայն այդ, այլ մի քիչ բարդ ենք մենք, մեր ուտելը, մեր ամեն ինչը։ Ուտելիքի հետ կապված հիմա պիտի բացեմ մի գաղտնիք, որից դուք զարմանալու եք, հատկապես հայաստանյան մեր հետևորդները, Հրաչը եւ Անաշեն ուտում են գրամներով, ոսկերչական ուշադրությամբ պատրաստած կոնտեյներներում, տարաներում, շաբաթվա բոլոր օրերին բաժանած եւ ստիկերներով այսպես վրան գրված, ինձ թվում է Անաշենի լուսանկարել ցույց կտա, վրան գրված թե օրվա որ ժամին եւ որ օրերի համար։ Ժողովուրդ, եթե ձեր սիրտը օրինակ ուզում է ուտել ձվածեղ, ինչպես եք կարողանում բլոգի ենթարկել ձեր գաստրոնոմիական ցանկությունները։ Շաբաթ առավոտը եւ շաբաթ առհասարակ օրը կոչվում է cheat day, այսինքն մենք անում ենք այն ինչ որ ուզում ենք, ինչ զգում ենք, ինչ կարելի է շաբթի երեկոյան դու ուզես ձմերուկ, շաբաթ առավոտյան կարող ես ուտել։ Հիմնականում չենք պլանավորում չորեքշաբթի օրերը, որովհետև մանավանդ Անաշեն ձմերուկ առնել չգիտի, որովհետև ինչ ձմերուկ ինքը առնում մենք դա թափում ենք։ Չէ, նորից սովորելու ես հասկացել եմ մի բան, եթե իմ կյանքում չկա այդ կանոնակարգը, ես ստրեսի մեջ եմ, ես չեմ կողմնորոշում, որովհետև մնացած բոլոր առումներով իմ մոտ օրը անսպասելի է սկսվում ու ավարտում։ Գոնե ինչ որ առումով ես հենման կետեր պիտի ունենամ, այսինքն ես գիտեմ, որ ժամը 1-ին պիտի ուտեմ եւ 5 անգամ ենք, ես ամեն դեպքում 5 անգամ եմ ուտում, 3 լիարժեք սնունդ եւ 2 փոքր։ Ողջույն, շատ հաճախ սոցկայքերում եւ YouTube-յան իմ ալիքում մեկնաբանություններում գտնում եմ այս կամ այն աստղի, պլաստիկ վիրահատությունների կամ ներարկային, ինջեկշնային որոշ փոփոխությունների վերաբերյալ ձեր մեկնաբանությունները։ Դրանք հիմնականում դրական չեն։ Այդ իսկ պատճառով ես որոշեցի այսօր ներկայացնել ձեզ CRMC Medical Center, որտեղ եւ էսթետիկ գեղեցկության եւ նաեւ wellness-ի, այսինքն առողջության վերաբերյալ լավագույն մասնագետները, լավագույն տեխնիկան անում են հրաշքներ։ Դուք լավ գիտեք, սիրելի հետևորդներ, սիրելի դիտորդներ, որ ես երբեք տետատետի ընթացքում չեմ ներկայացնում որևէ ծառայություն կամ որևէ ընկերություն, որը սեփական մաշկի վրա չեմ զգացել եւ որի հաջողությանը ես չեմ հավատում։ CRMC կլինիկայում ես անցել եմ մի շարք գործընթացներ, մի շարք պրոցեդուրաներ ու սեփական փորձով կարող եմ ասել, որ իսկապես այստեղ լավագույն մասնագետներն են,
Լավագույն բժիշկը Սիրակ, կլինիկայի տնօրեն Զարա Հարությունյանը եւս լավագույն մասնագետներից մեկն է, նա բժշկուհի է, ով երկար տարիների աշխատանքային փորձ ունի եւ Հայաստանում, եւ այստեղ Միացյալ Նահանգներում, եւ հենց այս գեղեցիկ հաստատության լավագույն ծառայությունների մասին մենք խոսելու ենք այսօր տնօրենի Զարա Հարությունյանի հետ։ Շնորհակալություն Զարա մեզ հետ հանդիպելու համար, ողջույն։ Շնորհակալ եմ մեզ հրավիրելու համար։ Մենք ունենք ստեղ մեր կլինիկայում ամենալավագույնը։ Դա կլինեն ամենակարևորը, ամենալավագույն մասնագետներն են, դա ինձ թվում է ամենակարևորն է։ Ունենք մի հատ հատուկ սենյակ, որտեղ մենք նկարում ենք մեր հաճախորդներին մինչև procedure-ները։ Այս սարքը նրա համար է, որ մենք ունենանք բարձր որակ նկարներ մինչև եւ procedure-ներից իրանց ավարտից հետո, որը տալիս է մեր patient-ներին wow, like shock, արդյունք։ Սա մեր սառնարանն է, եթե նայեք ընդեղ, դա ցույց է տալի -153 Fahrenheit, it's about -100 Celsius degree։ Մհեր ջան, մտցնեմ քեզ մեջը։ Եթե հագուստով կարող եմ։ Եկեք փորձենք։ Բայց պիտի սենց ակաջները փակվային։ Գնա, հաջողություն քեզ, ակաջները փակվային։ Բաց թողենք, թե չէ։ Դուրս արի, կսարես։ Լավագույն, ֆանտաստիկ զգացողություն, բայց վստահ որ սա միայն սուր զգացողությունների համար Չէ, դա սուր զգացողությունների համար չի։ Դա համ հավեսեր, չէ։ Հիմա թարմ չես զգում քեզ։ Լրիվ, թարմացրի քեզ։ Ինչ համար է սա։ Դա, ասենք, նրա այն մարդի, օրինակ, հիվանդություններից, եթե մեկ ունի պսորիաս, էկզեմա, մտնում դուրս են գալի լրիվ, դա օգնում է այդ քչացնելը։ Եթե դու սպորտով ես զբաղվում, մկաններն է, ասենք, լակտիկ ասիդը հավաքվում, ձգվում են, մտնում դուրս ես գալի, անցնում է, քնելուն է շատ լավ։ Մի խոսքով, ես 10 ժամ կարամ խոսամ, ամեն ինչին լավ է։ Սա ոնց որ վաննա լինի, բայց ժողովուրդ, սա ուրիշ մի բան է, դա այդ ամենայս իմ սիրած գործիքն է, մտնում ես մեջը, կես ժամ մեջն ես մնում մհեր ջան, դու ստանում ես սաղ բադի, սաղ մարմինդ քո օզոնով մենք ոնց որ ներարկում ենք օզոն, բայց սաունա է ստանում, ֆոտոթերապիա է ստանում, ու այս մի գործիքը կես ժամում ձեր ամբողջ մարմինը դիթաքս է անում։ Ինչ որ սնկեր, սնկային ինֆեկցիաներ, վիրուսներ, մանավանդ այս COVID-ի դարում, ինձ թվում է բոլորը պիտի գան ու նստեն ստեղ, COVID free կլինենք, ու բացի դրանից էլ heavy metals, ծանր մետալներ, եթե ինչ որ ով սուշի չի սիրում, չէ ժողովուրդ, եթե սուշի սիրում եք, կգա կնստեք, կվախենաք կես ժամից հետո այդ ձեր մետալները մենք կարանք ձեզ ցույց տանք, բայց իսկապես դա մաքրում է ու բոլոր մեր հաճախորդները ես կարամ ասեմ, իրանք սիրալված են այս մեքենայի վրա։ Շարունակենք։ Սա կոչվում է lymphatic drainage, դա մեզ օգնում է էլի դիթաքս անել մարմինը։ Մենք ինչ անում ենք ստեղ, մենք առանձին չենք անում, մենք անում ենք կոմպլեքսային մոտեցումով բուժումը, որը օգնում է մեզ լրիվ ճիշտ ձևի պրոբլեմը լուծել ու մեր հաճախորդներին տալ ամենալավագույն ընտրությունը, որովհետև ամեն անգամ մենք անգլերեն ասած mix and match ենք անում, մի օր կանենք սա, մի օր կանենք ուրիշը կամ իրար հետ միասին։ Simple Steps բարձրակարգ պտղաբերական կենտրոնն առաջարկում է լավագույն բուժսպասարկումը նրանց համար, ովքեր ցանկանում են սուրոգատ մայր դառնալ կամ ձվաբջջի դոնոր լինել։ Մենք հասանելի ենք շուրջօրյա, ունենք նույնիսկ բուժքրոջ անհատական այցելություն։ Սա աննախադեպ մոտեցում է, որպեսզի վստահ լինենք, որ ձվաբջջի դոնորներն ու սուրոգատ մայրերը ապահով են, առողջ եւ անվտանգ։ Մենք նաև բարձր ենք գնահատում ձեր աշխատանքը։ 818 747 3198 Simple Steps Fertility Անաշե, դու հիմա ուտում ես երկուսի փոխարեն։ Ես ուտում եմ անընդհատ հիմա։ Մենք սպասում ենք փոքրիկի լույս աշխարհ գալուն։ Այո։
մի փոքր այդ մասին, ինչպես իմացանք, որ շուտով Հրաչը հայրիկ է դառնալու եւ ինչպես Հրաչ Մուրադյանը իմացավ իր կյանքի ինձ թվում ամենաբարի, ամենաերջանիկ լուրը։ Մեր կյանքում ինչը որ այս 3.5 տարվա մեջ արել ենք, ամենակարևոր պահերին ինքը այստեղ չի եղել։ Մենք FaceTime-ով կամ նկարով ենք շփվել իրար հետ, ամենակարևորը եւ մեր baby լուրն էլ ես եմ որ sense այդ sticker-ը ձեռքս էմոցիան թեստը ձեռքս, որ sense չեմ հավատում, 3 հատ արել եմ արդեն ու ինքը ստեղ չէր, ու նենց անհարմար ժամ էր, ես հիմա չեմ հիշում գիշեր թե առավոտ էր որ իր ամոթ մի հարց միայն միջև Հրաչը ավելի մանրամասն կպատմի դու գիտեիր թե ինչ արձագանք է տալու Հրաչը քո հղիության դրական պատասխանին այսինքն վստահ էր որ նա ուրախանալու է թե կասկածելով ու վախեցած չէ որովհետև մենք ուզել ենք որ ընտանիք կազմենք արդեն մեծ էինք վստահ է որ ջուր բերող լիներ, էլի օրդերության։ Հրաչ, ինչ եղավ առաջին անգամ երիտասարդ տղայի հետ, երբ նա իմանում է, որ շուտով արդեն հայրիկ է դառնալու։ Խոսակցությունները այդ որ ամեն ինչ պլանավորած էր եւ սա ֆիկտիվ ամուսնություն էր։ Գալիս էր նաեւ երեխայից, որ մենք երեխա չէինք ունենում։ Իսկ մենք երեխա չէինք ունենում մի պարզ պատճառով, որ մենք մեծ էինք եւ հասկանում էինք արդյոք այս տարիքում մենք իրար հետ կկարողանանք այդ ծանր առաջին 2 տարին հաղթահարենք, հետո գուցե դա չի եղել զրույց, հա, բացեի բաց, բայց մենք միշտ իրար հասկացրել ենք, որ մենք դեռ պատրաստ չենք երեխայի ու այնպես չի եղել, որ մենք աշխատել ենք այդ ուղղությամբ, չի ստացվել, հետո կամ հակառակը չենք աշխատել, հետո աշխատել ենք ստացվել, ինքը շատ բնական է եղել, այսինքն որևէ պլանավորած բան չի եղել ու շատ լավ եմ հիշում, ես Երևանում առավոտ շուտ դուրս եկա իմ պատշգամբ, առաջին բանը, որ զանգեցի, իհարկե Անաշին, թե ոնց է անցել իր օրը, որտեղ մեր մոտ 12 կամ 11 ժամվա տարբերություն էր ու կիսա քնած էի, ես շատ լավ եմ հիշում այդ որ լավ հանգստացած չէի եղել, որտեղ ռեակցիաներս իմ համար աննորմալ էր, ես աննորմալ բութ էի այդ ժամանակ, կամ ես հիմա արդարացնում եմ, որ ես շոկի մեջ չէի հասկանում, ինչ է, որովհետև ինձ ասեց, baby ենք ունենալու, ու ես այն որ համ ուրախ եմ, համ միանգամից զգում ես այդ պատասխանատվությունը, ինչ որ շատ արագի մոտ այդ տրամադրությունները իրար վրա է։ Խուճապ եղավ քեզ մոտ։ Չէ, բացարձակ։ Ու մի տեսակ սենց մի քանի վարկյան հետո սենց մի հատ հանգստություն իջավ իմ վրա, որ երևի դու իզուր չես ապրել, որովհետև երբ որ դու արել ես մի բան, որը մեկ այլ մարդուն կյանք տալն է, մենք դեռ խոսում ենք իր մասին, որ ծնված չի ինքը դեռ իր 9 ամիսների վերջին հատվածն է ապրում մամայի փորիկում, բայց ինքը մեր համար ընտանիքի լիարժեք մարդ է, մենք իր հետ խոսում ենք, մենք իր հետ պլաններ ունենք, մենք գիտենք ինչ է լինելու, պլանավորել ենք, որ ինքը հավանաբար պարսկահայերեն չի խոսալու, ես խնդրել եմ, էդ էլ եղավ, դա շատ լուրջ զրույց էր, ընտանիքը այսպես հավաքվեց, ընդհանուր հայտարարի եկանք, ասեցի, որ ես կարծում եմ, որ երեխան պարսկահայերեն պիտի չխոսի, հարցրեցին, բա ինչ տարբերակ եք տեսնում, որ Անաշեի ծնողները շփվեն, ասեցի, հավանաբար մենք ժեստերի լեզուն կսովորենք։ Չմալերիվ լուրջ պատմում։ Մարդիկ հավատալու են, որ դա տենց է եղել։ Իրականում սա մեր հայաստանցի պարսկահայ կատակների մեջ է մտնում, որ մենք ասում ենք։ Իսկական պարսկահայ փեսա ես դարձել, արդեն լավ տիրապետում ես։ Որն է դրա իսկականը։ Դե լավ, արդեն խոսակցական լեզվին տիրապետում ես եւ իհարկե բաբա ջան։ Քեզ դուր է գալիս պարսկահայկական խոհանոց օրինակ։ Խոհանոցի առումով չեմ կարող ասել, որտեղ իմ համար շատ ծանր է, յուղոտ է եւ բայց աշխարհի տարբեր անկյունների հայերը իրենց այդ կոլորիտով, որը ընդհանուր առմամբ սփյուռքն է, իմ համար խենթանալու բան է, որովհետեւ իրանք այն տեսակ գույներ ունեն,
Եվ հենց իրանց մեջ ես տեսնում հայկական ինչ-որ բաներ, որոնք Հայաստանից հեռու իրենք կարողացել են ընտանիքների մեջ, սերունդների մեջ պահել եւ առիթներ ունեցել եմ սա ասելու, եթե սփյուռքը չլիներ, Հայաստանը չէր լինելու այն, ինչ որ մենք տեսնում ենք, եթե սփյուռքը չլիներ, մենք շատ ու շատ բաների մասին վաղուց արդեն մոռացել ենք։ Ինչ ես ուզում մամի ջան։ Այդ բասկայական հումորները, որ ասում ես, երբ որ մենք երկար ճանապարհ ենք գնում, ես ունեմ միզանսցենա։ Աներձակս, ով տեսախցիկի այն կողմում է հիմա։ Մեր վաստակավոր օպերատորներից մեկը Նարբե Խոդավերդին։ Նրա հայրը Քարլոն եւ նրա մայրը Սոֆիկը։ Մենք միշտ բեմադրում ենք, ես բեմադրում եմ միզանսցեներ, որովհետեւ Անաշի համար դա տենց մահանալու բան է։ Այնտեղ մի հատ փոքրիկ խնդիր կա, այդ տանը ուտել սիրում են։ Ու սարքում են Տիկին Սոֆիկը պատրաստում է չափազանց համեղ։ Մարդիկ կան, որոնք նույնիսկ մատերն են կերել դրա պատճառով, ու մենք այդ միզանսցեներն ենք շատ անում, երբ որ ամեն մեկը իր դերում, մամի ջան, կարողուտը Շատ համեղ եմ մամի ջան։ Մենք սպասում ենք փոքրիկին։ Իդեպ իմ զոքանջը ինձ մամի ջան է ասում։ Շատ լավ, ժողովուրդ, մենք սպասում Իր ամուսնուն էլ կուկու։ Դա շատ ջերմ մթնոլորտ է։ Փոքրիկը աղջիկ է։ Կուկու ջան։ Դա աղջիկ է։ Այո։ Գիտենք անունը։ Անուն գիտենք։ Նույնիսկ երեքը գիտենք։ Որոշել ենք, այսպես անենք։ Կա նախընտրելի top 1, 2 եւ 3, բայց վերջնական որոշում ենք կայացնելու, երբ որ մենք տեսնենք իրեն։ Դե դա շատ խելացի որոշում է իրականում։ Մարդկանց էներգիաները ինձ թվում է պետք է կապ ունենան իրենց անունների հետ, թեև նաև ինձ թվում է, որ մարդը նմանվում է իր անվանը տարիների ընթացքում։ Այդ թեզն էլ ինձ թվում է գոյության իրավունք ունի։ Ինչպիսին եք պատկերացնում փոքրիկին։ Անունները, եթե չեք ցանկանում, եկեք չտանք, բայց բնավորություն, տեսակ, նմանություն, չէ՞, բոլորը պատկերացնում են մարդուկի ծնվելուց առաջ նրան։ Ինչպիսին եք նրան պատկերացնում։ Տեսքի առումով ես 3D նկար ունեմ, որը խառնուրդ է երևի մեր երկուսից։ Ճիշտ է, ինձ ասաց, որ քո նման մեծ քիթ ունի։ Ու բնավորության առումով ես ավելի շատ եմ զգում իրեն, քան Հրաչի երևի, ասենք Չէ, ես չեմ զգում, չեմ զգացել։ Երևի այնպես է լինում, որ ասենք սենց բան կա, որ եթե ինչ-որ մեկը ձեռք է տալիս իրեն եւ սկսում է ինքը շարժվել, խփել, այդ ժամանակ գիտեմ, որ ասենք ինքը դուրն է եկել այդ մարդուն, բայց երբ որ ձեռք են տալիս իրան ու ինքը ես զգում եմ, որ թեքվում է այն կողմ, զգում եմ, որ դուրը չի եկել այդքան էլ ու տենց մի քիչ Մեկին նմանացնում եմ։ Ժողովուրդ, դուք չունեք ամուսնական պայմանագիր։ Ով ասաց։ Ես գիտեմ, որովհետև դուք ԶԱԳՍ-ով ամուսնացած չեք։ Բայց պայմանագիրը դեռ Դե պատմեք պայմանագրի մասին, որովհետև առաջին հարցը, որից հետաքրքրում էր, թե ինչու պետք է ֆիկտիվ ամուսնության մասին։ Չէ, ինչի պետք է չլինի ամուսնական պայմանագիր Միացյալ Նահանգներում։ 961 էջից բաղկացած ամուսնական պայմանագիր, որի հիմնական էջերի վրա Անաշեի համար լիքը չի կարելիներ է գրված, իսկ մնացած մի քանի տասնյակ էջերն էլ իմ համար կարելի համար են։ Ֆինանսական մասն եմ ես հետաքրքիր։ Ինչ պետք է լինի։ Դե 50-50 կարողությունը եւ այլ։ Գիտես ինչ։ Լեզուս չորանար չասեի, բայց Աստված չարացցե, կրկին լեզուս չորանար, ապա հարզանի դեպքում։ Դե դա նորմալ է, դա տրամաբանական է այստեղ Միացյալ Նահանգներում ամուսնական պայմանագրի մասին մտածել։ Մենք անտրամաբանական մարդիկ ենք Միացյալ Նահանգներում։ Էդ է ուզում ես ասեի, հասարակության մեծամասնության նման չենք մտածում մենք։ Նույնիսկ մենք հարսանիք չենք արել, չեմ ուզում։ Ինձ դուր չի գալի այդ մեծ շքեղ հարսանիքները սենց թագերով, չգիտեմ, չեմ ով անմա, շատ լավ անում։ Գնացել եք Չէ։ Դեռ ոչ, չեն շատ կարևոր է ասել դեռով, որովհետև այո մենք պլանավորում ենք դա անել երեխայից հետո, որովհետև ի վերջո օրինականացնելը հարաբերությունները շատ կարևոր է նաև փոքրիկի համար, ես կարծում եմ, եթե
դրա անհրաժեշտությունը չտեսնեի, որովհետև ամուսնության ինստիտուտը իմ կարծիքով վաղուց փոխվել է, այսինքն այդ կնիքը ոչինչ չի ասում կամ որևէ բանով չի ապահովագրում կողմերից եւ որևէ մեկին, եթե դա անհրաժեշտություն է, ես կարծում եմ դա անհրաժեշտություն է միայն երեխայից հետո արդեն։ Բոլոր աղջիկները ու կանայք երազում են մի օր հարսանիքի մասին։ Ամեն դեպքում իմ ճանաչած բոլոր աղջիկները ինձ երբեմն թվում է, որ կանայք ծնվում են մի նպատակով, այդ հարսանեկան զգեստը հագնելու համար։ Քեզ ինչու Անաշը այդ ամեն ինչ չի գայթակղում։ Իմ նպատակը եւ իմ երազանքները տարբեր են։ Իմ նպատակը եւ երազանքը այն է եղել, որ ես ունենամ հասուն, կրթված եւ ճիշտ չափերի մեջ ընտանիք, որը կլինի սիրով լի եւ կլինի ինչքան հնարավոր է ամուր։ Եվ ես դա ունեմ։ Ես ունեմ իմ երազանքը հիմա եւ դա պայմանավորված չէ որևիցե մատերիալի, հարսանիքի, զաքսի թղթի եւ ստորագրությամբ։ Դες շատ կարևոր մի բան էլ կա, որ մենք երբ որ դու ասպարեզից ես, որը կոչվում է շոու բիզնես, եւ միևնույն ժամանակ չես, որովհետեւ ես դա անցալում եմ աշխատանք, ոչ թե ապրելակերպ, այսինքն իմ համար կարևոր չէ ամեն օր նյուս ֆիդի վրա լինելը, ամեն օր խոսակցություններ արհեստական շատ դեպքերում ստեղծելը, ես հակառակը ճանաչվածության այդ մասը ինձ նեղություն է տալիս եւ ավելորդ անգամ ուշադրության հավատում այն առումով, որ դու լիարժեք իրավունք ունես չհավատալու։ Գորշ ու այսպես աչքի չընկնող շոու բիզնեսյան դեմքերից մեկը չես։ Հակառակը դու շատ հաճախ հասարակությանը մարտահրավեր ես նետել, թեկուզ վիզուալ առումով, ժանրային առանձնահատկությամբ հաղորդումների, այսինքն դու շոու բիզնեսի լիարժեք անդամ ես։ Նրանով, որ դու փորձել ես կարծրատիպեր կոտրել, երկար մազերով քո կերպարները այն ժամանակ քննարկվում էին կամ հագուստի ընտրությունը, որը համարձակ էր, արտիստիկ էր, աստղային էր, շատերը չէին կարող դա իրենց թույլ տալ։ Դա աստղային որակ է։ Եվ ենթադրվում է, որ լինելով երկար տարիներ ինչ որ երաժշտական կամ ոչ երաժշտական հեռուստաալիքների top 10 ամենացանկալի փեսացուների առաջին հորիզոնականում ենթադրվում էր, որ հարսանիքը պետք է դառնար մեդիա իրադարձություն։ Եվ ենթադրվում էր, որ դա պետք է, ինչպես օրինակ Մեծ Բրիտանիայում Արքա Էյզենհաուերի հարսանիքը հեռարձակվում ուղիղ եթերում, այնպես էլ պետք է լիներ քո պարագայում, մարդիկ հուզվեին, դուրս գային փողոցներ, նետեին ծաղիկներ, եւ առհասարակ իհարկե դա իրադարձություն պետք է դառնար մեդիա։ Հիմա դու պատմում ես մի բանի մասին, որը բնորոշ է ինչ-որ ծրագրավորողի։ Ես քո հետ համաձայն եմ այն առումով, որ այո, ես իմ մասնագիտական ոլորտում միշտ եղել եմ էպոտաժային, միշտ աշխատել եմ սայրի վրայով քայլելով, որովհետև միանշանակ չի եղել իմ արածը երբեք, միշտ եղել է ատողների եւ սիրո գեր կուտակում մեջտեղում մարդիկ միշտ չեն եղել։ Եվ երբ որ տարիներ շարունակ դու դրա մեջ ես ապրում ու քո թվարկած յուրաքանչյուր կետ վերաբերում էր մասնագիտությանը, ոչ անձնական կյանքին։ Ձեզ եթե հիմա մենք գնանք այն տարեգրությամբ 20 տարվա, մի քիչ ավելի, հա, երբեք իմ սիրային պատմությունները չեն եղել հանրային քննարկման առարկա, որովհետև ես դրա ցանկությունը չեմ ունեցել, ոչ թե սիրային պատմություններ չեն եղել կամ հարաբերություններ չեն եղել։ Ես նախընտրում էի անձնականը, որովհետև տես միշտ ես շատ եմ եղել եթերում։ Միևնույն ժամանակ ես միշտ մտածել եմ ոնց պահել դա, որ դու տհաճ չլինես քո այդ շատությամբ։ Եվ ես կարծել եմ, որ իմ անձնական կյանքն է պետք հնարավորինս քիչ ներկայացնել, որովհետև եթե ու հետո ես նորից եմ ասում, ես ամաչկոտ մարդ եմ, ես խնդիր ունեմ այդ առումով։ Եթե ես մասնագիտական առումով համարձակ եմ, անձնական կյանքի առումով ոչ։ Եթե վերլուծությունը քո հաշվի առնեմ, այո, մասնագիտության հաղորդավարի համար այդ հարսանիք չանելը գուցե շատ սխալ էր։ Դա այդ մեդիա իրադարձությունը չներկայացնելը, որը ավտոմատ լինելու էր, այսինքն ինձ ոչ մի ջանք պետք չէր գործադրել դրա համար։ Եվ տարիներ շարունակ
չհամաձայնելը հարցազրույցներ տալուն, չլինելը որևէ նախագծերում հյուրի կարգավիճակում պայմանավորված է եղել ոչ թե նրանով, որ ես չեմ ուզել դա անել։ Ես կարծել եմ, որ ես արդեն շատ եմ։ Երբ որ դու 10 տարի հեռուստատեսային եթերում ես ամեն օր, ու դա ծրագիր է, որտեղ դու մարդկանց հետ շփվում ես, խոսում ես, դու քո կարծիքն ես կարողանում ասել, ավել տեղ ինձ պետք չի գնալ հարցազրույցի, որ ես ասեմ մի բան, ինչը չեմ կարողացել ասել։ Հուսով եմ միտքս կարողանում եմ բացատրել, բայց ավելորդ անգամ երևալ եթերում, ավելորդ անգամ նույն բանը կրկնել, ավելորդ անգամ լսել, որ դու ցանկալի փեսացու ես, ավելորդ անգամ չեմ տեսել անհրաժեշտությունը։ Հիմա ինձ օրինակ հաճելի է այստեղ գտնվելը կնոջս երեխայի հետ, որովհետև սա իրադարձություն է, որը մենք 3 տարի, նույն ամուսնությունը, հարաբերությունների սկիզբը ու արդեն մեր փոքրիկը, մենք գիտակցված ենք մոտեցել սրան, այս մասին խոսելուն, եւ մենք հասկանում ենք, որ հանրությունն էլ ունի այդ իրավունքը իմանալու։ Lions Partners Insurance ընկերություն։ Ահա այս բառակապակցությունը ձեր ապահովության գրավականն է։ Դիմելով Lions Partners Insurance-ի լավագույն մասնագետներին, դուք ամենակարևոր ասպեկտները ձեր կյանքում կապահովագրեք։ Կյանքի ապահովագրությունից մինչև անշարժ գույքի ապահովագրություն։ Այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն մասնագետները Լոս Անջելեսում եւ դա փաստում է նաեւ ոչ միայն գոհունակ հաճախորդները եւ հաճախորդների թվի ամենաբարձր ցուցանիշը, այլ նաեւ այն մրցանակները, որ տեսնում ենք Lions Partners Insurance ընկերության անունով։ Ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս ապահովագրական ընկերությունը կարողացել է ստանալ Միացյալ Նահանգներում ապահովագրական ընկերությունների ամենակարևոր եւ ամենաշատ մրցանակները։ Եվ իհարկե գլխավոր մրցանակը նրանց համար շարունակում է մնալ ձեր հավատարմությունը։ Փորձեք ապահովագրել ձեր հարազատներին եւ ձեզ, օգտվելով Lions Partners Insurance ընկերության առաջարկված ծառայություններով։ Jonathan Adler Furman բրենդը, որը այժմ ամենանորաձևներից մեկն է, այս դեմքով իհարկե սպասք, ծաղկամաններ, մոմեր եւ այլն կգտնեք յուրաքանչյուր երիտասարդ ընտանիքում, այստեղ եւս կա դրա լավագույն տեսականին։ Եվ իհարկե անցնելով առաջ, այս հատվածում մենք տեսնում ենք համաշխարհային ամենաթանկարժեք բրենդերի ամենագեղեցիկ ապրանքները, Versace-ից մինչև իհարկե Loewe եւ այլն։ Versace-ին եւս սպասքի առումով կամ հուշանվերների առաջարկում է օրինակ ինձ համար իմ ամենասիրելի մոմերը եւ նույնիսկ օրինակ երիտասարդների համար այս Մեդուզայի իրենց լոգոտիպ համարվող կասաները, դրամ հավաքելու տարբերակները եւս ամենատարածվածներից մեկն են։ Մի խոսքով Venus Gibbs խանութսրահում դուք կգտնեք ամենաթանկարժեք բրենդերը, ամենամատչելի տարբերակով հնարավորինս եւ միաժամանակ իհարկե ամենանոր ու ամենալայն տեսականիով։ Անաշե, դուք ապրում եք երկու տարբեր երկրներում։ Հրաչը ստիպված է կամ բնականաբար ցանկությամբ աշխատանք ունի Հայաստանում ամենօրյա եւ նկարահանումները իհարկե այնպես են գեներացված, որ տարվա կեսը գոնե պետք է Հայաստանում լինես, ծնողներդ էլ, մայրդ էլ այնտեղ ապրում, եղբայրդ եւ այլն։ Դու ապրում ես այստեղ, աշխատում այստեղ։ Ինչպես է երկու երկրի վրա հարաբերությունները տևում 3 տարի եւ ինչ է լինելու երեխայի ծնունդից հետո։ Ի սկզբանե ես դա գիտեի, որովհետեւ կիսաբացը իր երեխան ասենց ասեմ, ինքը դրանով ապրում է, ինքը պետքա լինի կիսաբացը ու տարիների ընթացքում իմ համար էլ է դա դարել այնպիսի բան, որ ընդհանրապես հաղորդում չի, ընդհանրապես շոու չի եւ պետքա անպայման հետևի եւ արվի այդ ամեն ինչը։ Եվ այո, իմ ընկերուհիները շատերը ասում են, ո՞նց ես դիմանում, ո՞նց ես մենակ մնում տանը, չես վախենում, չէ, չեմ վախենում։ Առաջին հերթին ավելի ծանր եմ տարել իր ստեղ չլինելը, երբ որ հղի եմ եղել, որովհետեւ նենց էր, որ ամենակարևոր պահին, երբ որ ես իմացա հղի էի, ինքս տեղ չէր ու դա մի քիչ դժվար էր, բայց ի սկզբանե ես իմացել եմ դա եւ
Նենցա որ մենք տենց էլ պլանավորել ենք որ երկու երկրներում ենք ապրում, այո, նույն ձևել մեր երեխային ենք մեծացնելու, արդեն ես պլանավորել եմ որ մյուս տարի համար երեխային տանելու ենք Հայաստան, կնքելու ենք Հայաստանում, հայոց իր papan իրան մաքուր հայոց լեզու է սովորացնելու, ես իրեն անգլերեն եւ այդ ինչպես է լինելու երկու երկրում քո կյանքը, որևէ կերպ հավանական է որ կիսաբաց լուսամուտները կտուժի այստեղ քո երկար մնալուց ի վերջո երեխան ինչպես հասկանում Միացյալ Նահանգներում է ապրելու իմ ընտանիքը ապրելու է ինձ հետ իմ ռիթմով մենք արդեն դա հասկացել ենք եւ եթե ես ժամանակին հիմնական ապրելու վայրը Հայաստանն էր բայց նույն չափ ես ճամփորդում էի գործի բերումով հիմա ես ճամփորդություն եմ համարում ընդհանուր կյանքը երեխան ապրելու է եւ Երևանում եւ ապրելու է Միացյալ Նահանգներում այսինքն այնտեղ որտեղ որ ծնողներն են լինելու աշխատանքի բերումով կիսաբաց լուսամուտները եւ մնացած նոր պրոյեկտները որոնք լինելու են արդեն սեպտեմբերից ինչը գեր լարված գրաֆիկին ավելի է ավելացնելու մի բան է ավելացնում որ մենք փորձել ենք այն տարիների ընթացքում որ մենք իրար հետ էինք մինչև երեխան հասկանալ ոնց ինչքանով ենք մենք ճկուն այդ առումով այստեղ խանգարեց այդ ոչ միայն մեզ այլ ամբողջ աշխարհին կոവിഡ്ը որովհետև անաշը պիտի արդեն սկսեր իմ հետ գալ Երևան որպես ընտանիք մենք լինեինք այնտեղ ոչ թե ես գնայի ինքը մնար այստեղ ու եղավ կոവിഡ്ը երբ որ անհավանական տարբերակներով ես հասնում էի Երևան նկարահանումներին իսկ ինչ վերաբերում է կիսաբաց լուսամուտների տուժելուն դա բացառված է որովհետև վերջին 4 տարիների ընթացքում ես ապրում եմ այս ռիթմով որևէ բան որևէ մեկը չի զգացել եւ հերոստատեսությունում նկարահանումները փուլային են այսօր նկարահանում ես ինչ որ շրջան հետո դրա մոնտաժային աշխատանքներն են հետո հաջորդ էպիզոդների հաջորդ մասերի նկարահանմանն ես պատրաստվում իսկ ես առավոտ երեկո աշխատում եմ Ձեր նորաստեղծ ընտանիքը շատ մեծ դժվարությունների միջով է անցել այն առումով որ դուք ինքներդ եք նախ ձեզ փորձաշրջանի ենթարկել հետո ձեր անգամ մտերիմ ընկերները հիմա երևի դրա առիթն էլ չկա խոսելու կամ դա այդքան էլ կարևոր չի ձեր համար ուրախանալու փոխարեն նրանք իրենց մասին են դարձրել ձեր պատմությունը Ես զարմանում եմ ինչի խաղադրույքներ չեն արել երբ են բաժանվելու Ես ինձ թվում է որ ձեր այս դժվարությունները հաղթահարելու պատմությունը կարող են նույնականացնել նաև շատ ու շատ երիտասարդներ հիմա երբ նրանք ի սկզբանե ընկերներ են հետո դառնում են սիրահարզույք կամ ինչ որ ընտանիքն է դեմ հասարակությունն է դեմ դուք ձեր օրինակով հիմա կարող եք ձեր հաղորդագրությամբ կիսվել ես կարծում եմ որ դուք ունեք ասելիք այդ մասը ես տեսնում եմ որ ձեր օրինակը հաղթած օրինակ է դժվարությունները ու կուզեմ որ մարդիկ ձեր օգնությամբ հաղթեն Անաշը միշտ ունի դա ցույց տալու մարդկուց երբ որ նա հնարավորություն ունի նա միշտ ասում է պետք է մարդկանց դաստիարակել պետք է մարդկանց կրթել եւ ինքը անընդհատ ասում է դու շոուում ասում ես դու կիսաբացում ասում ես դու անընդհատ ես չեմ դարձրել դա դասավանդում բայց այո ես միշտ փորձել եմ մարդկանց ոգևորել անկարելին անելու որովհետև բոլորիս համար անկարելին իր սահմանները ունի ձեզ համար անկարելին իմ համար գուցե շատ էլ ավելի հեշտ լինի իմ համար անկարելին ձեզ համար ծիծաղելի թվա եւ այդպես դրա համար երբեք չկա սահման Սահմանները մենք ինքներս ենք մեր առաջ դնում եւ թույլ տալիս մյուսներին մեզ կաշկանդել ինչ որ մի բանով։ Անաշեի մասին ես փոքր ավելի առանձնահատուկ եմ ուզում խոսել։ Անաշեն իսկապես շատ խիզախ աղջիկ է, շատ քաջ աղջիկ է։ Քոլեջի ուսանողական տարիներից, դպրոցական տարիներից դպրոցում անգամ պայքարել ես մարդու իրավունքների համար։ Քո ընկերների համար դու միշտ եղել ես այնտեղ, որտեղ որ լինում են սովորաբար ծնողները։ Անգամ ինձ ճամպրուկներով եկել եմ այստեղ տուրիստ, դու այստեղից այնտեղ ես տարել, մենք անցել ենք դժվարությունների միջով։ Նաև կանանց իրավունքների պարագայում, շոու բիզնեսի այն ոլորտը, որում դու աշխատում ես, male dominated, այսինքն տղամարդկանցով ղեկավարվող ոլորտ է։ Դու կոտրել ես կարծրատիպեր, դա չես արել այսպես տղամարդու նման, այլ արել ես մեղմ հայ կնոջ նման։
շատերի համար եղել ես քույր, շատերին մայրաբար ես արտիստներին վերաբերում։ Ինձ թվում է դու շատ ուժեղ աղջիկ ես, թեև հիմա մայրությունը քեզ ավելի ներկայացրել։ Ինչ կասես հաղթահարելու մասին դժվարությունները ու միաժամանակ մնալու չչարացած, չկոպտացած, չբռիացած, այլ հակառակ այսպես նուրբ ու գեղեցիկ։ Շնորհակալություն ջերմ խոսքերի համար։ Իհարկե, այո, նենց է եղել, որ շոու բիզնեսի մեջ ես շատ փոքր եմ եղել, սկսել եմ 18 տարեկան եմ եղել արդեն, որ շոու բիզնեսի մեջ նենց է եղել, որ էլի կամերայի հետև ասիստենտի ասիստենտ եմ աշխատել, ամեն ինչ արել եմ, մինչև հասել եմ հիմա, ասենք, like producer եմ ինքս, բայց եւ այնպեսին է եղել, որ male dominated այս աշխարհում, այդպես ասեմ, շոու բիզնեսյան աշխարհում մանավանդ հայ տղամարդկանց հետ ահա որ դժվար է հայ տղամարդկանց հետ ինչ որ մի հատ աղջիկ, այն ժամանակ փոքր աղջիկ, ինչ որ ասի որ ինչ անեն, ինչ չանեն եւ այո, շատ հեշտ է որ թողել այդ ամեն ինչը եւ հեռանալ, բայց ես հաղթահարել եմ եւ ավելի եմ կոպվել եւ ավելի եմ ամրացել եւ այնպեսին եմ դարել ինչպեսին որ հիմա կամ եւ ես կարող եմ control անել այս ղեկավարել ինչ որ մի մեծ խմբի եւ բոլորը ենթարկվեն ինձ եւ մնալ նաեւ կանացի եւ ունենալ իմ տեղը որպես կին Եթե դրա վառ օրինակը մի քանի նախագահների ինագուրացիա կազմակերպելն է ու նախագահի մակարդակով ասել թե ուր պետք է գնալ որ րոպեին եւ ինչ պիտի անել ու հասկանում ենք որ այնտեղ կա զինվորական խումբ որին կառավարում են զինվոր տղամարդիկ որոնք կնոջը այլ կերպ են, հա ես հիմա որ Անաշը խոսում էր մի բան հասկացա որ եթե մեր ծնողները մեզ երիտասարդության պատանեկության ժամանակ նույն ժամանակ չտային այդ ազատությունը որը ամենադժվար բանն է պահելը ազատություն որը քեզ կարող է տանել դեպի հաջողություն եւ կարող է տանել կյանքի կործանում։ Մեր ծնողները մեզ վստահել են, Անաշի ծնողների դեպքում դա ավելի դժվար է եղել, որովհետեւ Պարսկաստանում հայությունը պահած աղջիկ, որը եկել է Հայաստանում հասնելու, իսկ մենք այն ժամանակ գիտենք թե ինչ տեսակ էին վերաբերում սփյուռքահայերին Հայաստանում, չէ՞, դա կատակի առիթ էր։ Ես շատ հպարտ եմ իմ կնոջով, որովհետեւ ինքը ապացուցել է ու սա եզակի դեպքի ապացույցներ են, հա, որ 21-րդ դարում թե ինչ կարող է անել հայ կինը, մնալով հայ կին։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք այս բացառիկ զրույցը վստահեցիք տետատետին եւ մեր հեռուստադիտողները, մեր YouTube-յան դիտորդները վստահ եմ, որ երջանկություն են ձեզ մաղթելու նաեւ կոմենտներում։ Շնորհակալ ենք անչափ բոլորին, անկեղծ եւ լավ եւ վատ եւ դրական եւ կեղծավոր խոսքերի համար։ Շնորհակալություն հատկապես կեղծավոր ձեր վերաբերում։ Հրաչ Մուրադյանի գաղտնիքը վնասազերծված է։ Շարունակեք հետևել տետատետի թողարկումներին, բաժանորդագրվեք ու տարածեք մեր վիդեոները, իսկ ես շնորհակալ եմ յուրաքանչյուր դրական ու ամեն տեսակ մեկնաբանությունների համար։ Ցանկանում եք գնել կամ վարձել միանգամային նոր մեքենա, որն ամբողջապես զինված է ու պատրաստ անգամ բոլոր թղթաբանական ձևակերպումների համար, կամ գուցե փնտրում եք ձեռք բերել օգտագործված մեքենա, սակայն զերո խնդիրներով, առանց այն խնդիրների, որոնք սովորաբար օգտագործված մեքենաներն ունենում են, բարի գալուստ MX Motor Lounge and Leasing։ Մենք կարող ենք առաջարկել ձեզ լավագույն տարբերակը, լավագույն գներով։ Մենք ունենք ավելի քան 20 տարվա աշխատանքային փորձ, որպես պրեմիում մեքենաների գործակալներ։ Մենք համագործակցում ենք ավելի քան 2000 ընկերությունների հետ ողջ Միացյալ Նահանգների տարածքում, ապահովելով լավագույն զեղչերն ու առաջարկները մեր հաճախորդների համար։ Մենք գիտենք, որ դուք մեծ ակնկալիքներ ունեք, բայց որպես մեքենաներ տրամադրող ընկերություն մենք ընդունում ենք այդ մարտահրավերը ամեն անգամ եւ յուրաքանչյուր հաճախորդի համար։ Մենք վաճառել ենք ավելի քան 40,000 ավտոմեքենաներ եւ նվիրել ենք մեր հաճախորդներին լավագույն փորձառությունը։ Ապահովեք ձեր ժամադրությունը հենց այսօր եւ թույլ տվեք մեզ ձեզ ցույց տալ հիանալի ավտոմեքենաներ։ Եթե ուզում եք լինել խնամված, ինքնավստահ եւ գեղեցիկ, ապա այցելեք Արմինե Ալյուր գեղեցկության սրահ։
Այստեղ դռները բաց են շաբաթը 7 օր։ Դիմահարդարում, վարսահարդարում, մատնահարդարում, թարթիչների լիցք, արհեստական արևայրուք, մաշկի խնամք, նաև դերձակ։ Արմինա Ալյուր գեղեցկության սրահ, գեղեցիկը գնահատողների համար։ The story you're about to hear is true.